յուրաքանչյուր անգամ մենք ունենք սպիրկից տարբեր երաժշտների խումբ, տարբեր կամավորների խումբ, եւ յուրաքանչյուր անգամ տարբեր խումբ են ծանոթացնում Արցախի հետ, Արցախի ժողովրդի հետ, Արցախի իրականության հետ։ Սա մեր հերթական նախաձեռնություններից մինն է, մեր գազմերության հիմնադրությունից մինչև այսօր արդեն երևի շուրջ 15 անգամ այցելել ենք, մյուս 20 անգամ այցելել ենք Արցախ։ Դեպի հայ հիմնադրամի ներկայացուցիչների եւ հանրապետության նախագահի հանդիպումն արդեն բարի ավանդույթ է դարձել։ Երկրի ղեկավարը գնահատում է շատ օգտակար, ի վերջո բնորանից դուրս եկող հայ մարդը պետք է տեղյակ լինի հայրենիքում տեղի ունեցող զարգացումներին եւ իր մասնակցությունն ունենա պետականաշինության գործընթացին։ Հաճախակի հանդիպումներն էլ կբերեն նրան, որ շփումներում այլևս թարգմանչի կարիք չի լինի, հուսով է նախագահ Բակո Սահակյանը։ Երկրի ղեկավարը հետաքրքրվեց առաջիկա օրերին երիտասարդների այցելությունների հասցեներով։ Զինվորական զորամաս կրում ենք խրամատներ, մշակութային և հոգևոր կետրոններ, կանցասար, շուշի եղատանջատոց եկեղեցի։ Եվ հիմնական է այս բոլորի նպատակը մեր կամավորներին իրենց այցելության մի քանի օրերի ընթացքին դար Արցախի ընդհանուր համը, դար Արցախի ընդհանուր սկացումը։ Բայց անշուշտ ոչ դա չի կարող լինել 4 օրվա մեջ ամբողջական։ Երիտասարդների այցելությունն առաջին գից առանձնապես ոգևորեց հանրապետության նախագահին։ Անչափ կարևոր է անձամբ տեսնել առաջին գծում կանգնած զինվորին, ծանոթանալ նրա առօրյային։ Կարևոր է նաև այն ոգևորությունը, որը ստանում է հայրենիքի պաշտպանը նման այցելություններից։ Երիտասարդները բազմաթիվ հարցեր ունեին Արցախի ղեկավարին. արցախյան մեծ հարսանիքի արդյունքներ, միգրացիոն ցուցանիշներ, առողջապահության ոլորտ ու արցախյան հիմնախնդրի կարգավորում։ Բակո Սահակյանը հույս հայտնեց, որ օտարափերում մեծացած ուսանած երիտասարդները մի օր կորոշեն բնակություն հաստատել Արցախում, այդպիսով մեծապես նպաստելով հայկական երկրորդ հանրապետության բարգավաճմանը։ Անշուշտ, Եվրոպայի բարեկեցության աստիճանն ավելի բարձր է, բայց ժամանակի ընթացքում է երկրում նույնպես կունենանք այդ պայմանները, վստահ է Արցախի նախագահը։ Սամվել Բալայան, Մհեր Մկրտչյան, օր